Հայաստանի վիճակագրական կոմիտեի տվյալներով 2021 թվականի հոկտեմբերի 1-ի դրությամբ Հայաստանում բնակչության թվականակը 1100-ով պակասել է։ Պաշտոնապես մշտական բնակչության թվականակի ցուցանիշը նախորդ տարվա հոկտեմբերի 1-ի դրությամբ կազմել է 2.966.800 մարդ, մինչդեռ 2020 թվականի նույն ժամանակահատվածում մշտական բնակվողների թիվը 2.967.900 էր։ Արմլուր լրատվականը քաղաքացիներից հետաքրքրվեց հնարավորության դեպքում կլքեն Հայաստանը, այլ երկրում մշտական բնակություն հաստատելու համար թե ոչ, եթե այո, ապա որ երկիրը կնախընտրեն։ Ոչ, ես իմ հայրենիքը չեմ։ Մեթե գնայ Ամերիկա։ Երբեք չեմ լքի։ Տոք մի տեղ։ Ոչ մի տեղ, իմ Հայաստանի մեջ եմ մնալու։ Չգիտեմ, ես բան չեմ կարծում։ Հայաստան։ Ամերիկա։ Չեմ գնա։ Ասած, ես ունեմ հնարավորությունը գնալու, բայց մենք նախընտրում ենք մնալ այստեղ։ Հայաստանից չեմ ուզում գնալ, բայց որ գնամ, երևի Իտալիա։ Հայաստանից երբևիցե չեմ գնա։ Ամերիկա։ Չգիտեմ, ցկում եմ Ամերիկան։ Ոչ մի տեղ։ Ես Հայաստանը շատ եմ սիրում։ ԱՄՆ։ Չու՞։ Նշանակ։ Շատ եմ սիրում այդ երկիրը։ Ոչ։ Ոչ։ Նախտակ երկիր։ Եվրոպական երկիր, որտեղ ամերիկան ապրելու տեղ չի, երևի Իսպանիա կամ անգլախոսով երկիր այդպես։ Կարող եմ ասել, ինչի Իսպանիա։ Շատ երեխա կենտրոն երկիրա, LGBT friendly երկիրա, և կնակենտրոն երկիրա, ի տարբերություն Հայաստանի։ ԱՄՆ։ Ինչու՞։ Չգիտեմ, ավելի ընդեղ ավելի երևի։ Չգիտեմ, ինձ հոգի արազատ անտեղ։ Ոչ, ես սիրում եմ իմ երկիրը, ոչ մի տեղ չեմ գնա, ինչքան էլ վատ լինի, իմ ծնողներս այստեղ են թաղված, ինչու պետք է գնամ, ում պետք է թողնա գնա։ Ես միշտ էլ մտածել եմ, որ սա է իմ հայրենիքը, այդքան բան, այն որ սովետի ժամանակ մարդիկ երազում էին արտասահման գնան, ես արտասահման լիքը բարեկամ ունեմ, ոչ գնացել եմ, ոչ էլ ուզում եմ գնալ։ Չի Ամերիկա, չէ երևի, Եվրոպա երևի, չգիտեմ, չէ, բայց ես չեմ ուզում գնամ Հայաստանից, եթե երեխաներս մտքա փոխվեն, բայց չեմ կարծում, իմ տղան ստեղ ուզում։ Ոչ մի տեղ։ Բայց ինչի պետք գնանք մեր Հայաստանից, ոչ մի տեղ էլ չեն գնում, մնալու են, հավերժ մեր Հայաստան։ Ճիշտն ասած, ցանկություն չունեմ գնալու, բայց կընտրեի ավելի բարեկեցիկ եւ բարի, ինչ ասեմ, լավ երկիր։ Սյունե Համբարձումյան, Հովսեփ Հովսեփյան, Արմլուր, լրատվական։